հարցը քվեարկություն վարման կարգով Հայկ Կոնջերան Հարգելի գործընկերներ ցանկանում եմ տեղեկացնել որ ըստ էության այս հայտարարության նախագիծը քաղաքացիական պայմանագրի խմբակցությանը փոխանցվել է մեր փակ նիստից երևի 1-2 ժամ առաջ մենք հայտարարության կազման աշխատանքներին որպես այդպեսին չենք մասնակցել բացի այդ հայտարարության տեքստում կան նաև մի շարք դրույթներ, որոնք որպես այդպեսին որևէ առնչություն չունեն սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հետ, հետեւաբար քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չի մասնակցի այս քվեարկությանը։ Շնորհակալություն։ Վարման Կարգով Արտիկ Մինասյան համաձայն։ Հարգելի հայրենակիցներ, առաջարկվող նախագիծը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջեւ սահմանազատման եւ սահմանագծման հարցերին է վերաբերում, որտեղ սկզբունքային արձանագրումներ եւ ձևակերպումներ կան, այնուամենայնիվ նկատի առնելով որ մեծամասնությունը չի քվեարկելու, տեղեկացնում ենք, որ այսօր իսկ այն կդրվի նաեւ պաշտոնական շրջանառության մեջ եւ հնարավորություն կտրվի մեծամասնությանը առավել ակտիվ աշխատել այդ նախագծի մասով։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, համաձայն։ Ձեր հայրենակիցներ, ուզեմ տեղեկացնեմ, որ հրատապ քննարկումից հետո անցել է մոտ առավելապես 52 ժամ եւ ցանկության դեպքում կարելի է թե ծանոթանալ եւ թե առաջարկություններ ներկայացնել, այնպես որ եթե կա իրական պատճառ, պետք չի գեղեցիկ պատճառով կամ մտածածին պատճառով արդարացնել չքվեարկել։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, եթե նկատել եք, հիմա ժամը 7-ն է համարյա, ու մենք նիստ ենք ավելացրել, որ կարողանանք հասցնենք այն գործը, որը որ անում էինք, գոնե այսօր ավարտենք, եւ արդար չի ձեր կողմից ասել, որ 50 քանի ժամ է անցել, դե գիշերը մեջը մտցնելով բանով, ներեցեք, բայց ձեր չեմ կարող համաձայնվել։ Քվեարկությանը դրվում հասարակական հետաքրություն ներկայացնող Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև սահմանազատման եւ սահմանագծման հիմնադիրների հիմնախնդիրների հրատապ թեմայով քննարկում խանգարում եք հրատապ թեմայով քննարկման արդյունքով առաջարկվող Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության միջև սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ ազգային ժողովի հայտարարության նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 31 դեմ 1 ձեռնպա 0 որոշումը չի ընդունվել։ Վարման Կարգով Արմեն Ռուստամյան։ Ես պարզապես ուզում եմ մի աբսուրդային իրավիճակի վրա նորից ձեր ուշադրությունը բևեռել, որ պատգամավորներ, որոնք չեն մասնակցել այս քննարկմանը, բայց որից բխել է այս փաստաթուղթը, կարող են մասնակցել դրա քվեարկությանը։ Այսինքն այս աբսուրդ վիճակից եկեք դուրս գանք, չի կարող այդպիսի բան լինել։ Դուք անում եք մի քայլ, որ արգելում եք պատգամավորներին մասնակցել քննարկմանը, անունը դնելով, որ թույլտվություն չունեն։ Ես հատուկ չեմ դիմում այդ թույլտվությունը ստանալու համար, ի դեպ ասեմ, որպեսզի այս աբսուրդը անընդհատ ի ցույց դրվի։ Չեք կարող հլը, որ ինձ զրկել քվեարկելու իրավունքից, բայց զրկում եք քննարկմանը մասնակցելու իրավունքից։ Այս աբսուրդից պետք է դուրս գալ, չի կարող այդպիսի բան լինել։ Վարման Կարգով Արծիկ Մինասյան։ Պարոն Ռուբինյան, ուզում եմ հիշեցնել կանոնակարգ օրենքի 54-րդ հոդվածը, որը սահմանում է նաև փակ նիստերի անցկացման կարգը, եւ որտեղ հստակ է գրված, որ փակ նիստերին մասնակցելու իրավունք ունեն պատգամավորները, հստակ, առանց որևէ սահմանափակման։ Ինչպես նաև նախագահի ներկայացուցիչը, կառավարության անդամները, հիմնական զեկուցողը եւ նաեւ աշխատակազմի ղեկավարը ու եթե լուսաբանվելու է հետագայում, նաեւ լուսաբանման համար անձինք։ Այն ինչ արվեց այս հարցի քննարկման ժամանակ, ապուրինի էր, երբ պատգամավորներին գաղտնիության թույլտվության ռեժիմ չունենալու հիմքով կամ պատրվակով արգելվեց։ Սա ասում եմ, որպեսզի հետագայում
նման իրավիճակներից զերծ մնանք։ Արգելի գործընկերներ, դուք ինքներդ նախաձեռնել եք այդ քննարկումը, որպեսզի տիրապետեք իրավիճակին, ճիշտ է։ Հիմա այդ իրավիճակին անհնար է տիրապետել առանց հրավիրված անձանց կողմից պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնելու։ Պարոն Ռուստամյանն էլ համասում է աբսուրդը, համասում է ես հատուկ չեմ դիմում այդ գաղտնիությունը ստանալու համար, որ աբսուրդը ի ցույց դնեմ։ Դե այսինքն սա ինքնաշարունակվող աբսուրդ է, ինչ ասեմ։ Շարունակենք ապրել աբսուրդի մեջ։ Ինչևէ, հարգելի գործընկերներ, քննարկումը ավարտվեց։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության եւ Եվրոպական Միության իրավապահ ոլորտում համագործակցության գործակալության միջև փոխգործակցության մասին համաձայնագիրը ավելացնելու մասին օրենքի նախագիծը։ Հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարը